սեղմեք լայք եւ բաժանորդագրվեք մեր ալիքին։ Ռուսաստանը սկսեց մտահոգվել, երբ Թուրքիան հատեց կարմիր գծերը։ Ստեփան Սաֆարյան։ Հրադադարի տեքստում տարօրինակ բան կար։ Նախապես հայտարարվել էր, որ երկու երկրների արտգործնախարարները հրավիրում են Մոսկվա, քննարկելու հումանիտար նպատակներով հրադադարի հարցը։ Եվ հետո տեսնում ենք մի քանի կետից բաղկացած համաձայնագիր, որը հայտնի չէ, ստորագրված է, թե անստորագիր, որի կետերից մեկը կարող է թվացյալ կապ ունենալ հրադադարի հետ, կարող է և կապ չունենալ։ Հարց է առաջանում, եթե ժամկետ նշված չէ, թե երբ է ավարտվելու հրադադարը, դա վեր է ածվում զինադադարի։ Այս մասին առաջին լրատվականի հետ զրույցում ասաց հանրային խորհրդի նախագահ Ստեփան Սաֆարյանը։ Ադրբեջանը արդեն կլանվել է Թուրքիայի կողմից, և Բաքուն Անկարայի դիկտատի տակ հայտարարում է, որ հրադադարը ուժի մեջ չէ, քանի որ չեն սահմանվել այդ հրադադարի կյանքի կոչման մեխանիզմները։ Ենթադրում եմ, նրանց պայմանը հայկական ուժերի դուրսբերումն է, նշեց Սաֆարյանը։ Նրա կարծիքով խնդրի լուծման երկու ուղղություն ունենք, երկուսն էլ շատ ցավոտ են և պրոբլեմատիկ, մեկը շարունակել և կանգնեցնել Ադրբեջանի ու Թուրքիային, երկրորդ ուղղությունը դիվանագիտական ուղղությունն է, ահռելի ջանքեր պետք է գործադրվեն, ստեղծված օրհասական վիճակը այս տարածաշրջանում շահեր ունեցող պետությունների սեղանին դնելու և հասկանալու համար, որ այս գոյապահպանական իրավիճակում այլ հարց չկա, քան լուծել Ղարաբաղի կարգավիճակի հարցը։ Ռուսաստանին թվում էր, թե իրավիճակը իր կողմից վերահսկելի կլինի, բայց Թուրքիան հատել է կարմիր գծերը։ Թուրքիան ավելի մեծ խնդիր է դրել, քան Ադրբեջանին օգնելը, նաև խնդիր է դրվել Ռուսաստանին կտրել Կովկասից, առավել ևս հյուսիսային Կովկասի իսլամացման ֆոնին։ Ռուսաստանը արդեն հասկանում է դա և անհանգստանում։ Ռուսաստանը նաև հասկանում է, որ այս պրոցեսին երկար չմիջամտելը վնասում է իր հեղինակությանը։ Հրադադարի համաձայնությունը չպահպանելը կարող է ռուսական նախաձեռնության արտաքուստ տապալում լինել։ Ռուսաստանի խաղաղապահ ուժերի տեղակայման անհակ ցանկությունը նորություն չէ, և դա ինձ թույլ է տալիս վախով մտածելու, որ միգուցե հրադադարը չպահպանվեց, որպեսզի ռազմական գործողությունների վերաբռնման տարբերակը լինի, և աշխարհը համոզվի, որ այլ տարբերակ չկար, քան խաղաղապահների տեղակայումը։ Բայց առանց Մինսկի խմբի համաձայնության դա չի լինի, կոնֆլիկտը բարդ է։ Ադրբեջանը կլանված է Թուրքիայի կողմից, իսկ Ռուսաստանը օբյեկտիվորեն չունի մեծ լսակներ քաղաքական ճանապարհով այս խնդիրը լուծելու։ Սա էլ պետք է հաշվի առնենք, ես վարկածներ եմ առաջ քաշում, նշեց Ստեփան Սաֆարյանը։ Արցախյան գոտում մարդասիրական հրադադարի հաստատումը իր հուշ կարևորությամբ հանդերձ, այդուհանդերձ բացում է հետագա զարգացումների վերաբերյալ նոր հարցեր, որոնցից առանցքայինը անշուշտ ռեգիոն ահաբեկիչներ ներգրելու թուրքական արկածախնդրության հարցն է։ Մենք այս մասին առիթ ունեցել ենք խոսելու անցնող օրերին, այն իմաստով, որ կրակի դադարեցումը լուծում է մարդասիրական խնդիր, սակայն կայունության խնդիրը լուծելու համար հրամայական է ահաբեկիչներին արմատախիլ անելը։ Սա է գլխավոր հարցը ռեգիոնում, և հենց այս հանգամանքն է նաև, որ չնայած հակամարտության կարգավորման խաղաղ գործընթացի ձևաչափի և սկզբունքների պահպանմանը, սկզբունքորեն փոխում է իրական քաղաքական ռեժիմում առկա տրամաբանությունը։ Սահմանը այլևս անցնում է քաղաքակրթության և ահաբեկչության, ոչ թե ինքնորոշման կամ տարածքային ամբողջության սկզբունքների բախման միջև, ու այդ հանգամանքն է նաև, որ բոլորովին այլ լույսի ներքո է դնում ինքնորոշման հարցը, որպես ժողովրդի փրկության նվազագույն իրաշխիքի հարց։ Սրան զուգահեռ անշուշտ հարցը ունի նաև ավելի խորքային և հեռանկարային համատեքստ, որովհետև ինքնորոշումն էլ իր հերթին նվազագույնն է, սակայն ոչ ամբողջը, կայունության իմաստով։ Եթե ահաբեկիչները մնում են, ապա մնում են դրանցից բխող ապակայունացման վտանգը։ Ըստ այդմ, առկա է հարցը, ինչպես է այդ խնդիրը ներառվելու մարդասիրական հրադադարին հաջորդելիք քաղաքական գործընթացում, որը իբրև նպատակ արտացոլված է երեք երկրների արտգործնախարարների համատեղ հայտարարության մեջ։ Միևնույն ժամանակ, հոկտեմբերի 10-ին տեղի է ունեցել Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինի և Իրանի նախագահ Հասան Ռոսանիի հեռախոսությունը, որտեղ խոսվել է Արցախյան գոտում իրավիճակի մասին։ Իրանի նախագահը ողջունել է հրադադարի հաստատման ուղղված Ռուսաստանի Դաշնության միջնորդական ջանքը։ Պատերազմի օրերին Իրանը ու Ռուսաստանը առավելագույն հստակությամբ են արտահայտվել ահաբեկիչների ռեգիոնալ ներթափանցման անթույլատրելիության մասին, ինչը միանգամայն հասկանալի է, դրանք ուղիղ սպառնալիք են Մոսկվային և Թեհրանին։ Ըստ այդմ հարց է առաջանում, կանեն նրանք քայլեր այդ խնդիրը հնարավորինս առանց բախումների լուծելու
եւ ԱԱԲ-գիշերին ռեգիոնից դուրս հանելու ուղությամբ։ Այստեղ ան շուրջ երկու պետությունների թե շահագրգռության, թե անվտանգության եւ թե քաղաքական առաքելության ու պատասխանատվության հարցն է։ Առավել եւս այն ահռելի պատասխանատվության եւ առաքելության ֆոնին, որը իր ուժով արեց այս օրերին հայկական բանակը։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, սեպտեմբերի 27-ին Ադրբեջանի կողմից ցանցազերծված պատերազմը Արցախի նկատմամբ առայժմ շարունակվում է, նույնիսկ ամսի 10-ին Մոսկվայում ձեռքբերված հրադադարի, հումանիտար հրադադարի ռեժիմը Ադրբեջանը շարունակել այս օրերին խախտել ագրեսիվ կերպով, ոչ միայն սամանգծի երկայնքով, այլ նաև հրթիռակոծելով քաղաք բնակավայրերը, և այս օրերին ստեղծված իրավիճակը, դրա հետևանքները և Արցախի կողմից տրվող պատասխանների վերաբերյալ Հանրապետության նախագահը հանդես կգա ելույթով և իհարկե ասորիսով։ Նախ ուզում եմ ողջունել բոլորիդ։ Տեղյակ եք, որ Ռուսաստանի նախագահ Վլադիմիր Պուտինի կոչի հիման վրա օկտեմբերի 9-ին Մոսկվայում Հայաստանի և Ադրբեջանի արտաքին գործերի նախարարների և իհարկե Ռուսաստանի արտգործնախարարի միջնորդությամբ մարդասիրական նպատակներով զոհվածների և ռազմագերիների փոխանակման համար հրադադար հաստատելու համաձայնության են եկել, որով հաստատել են իրենց հանձնառությունը 20 թվականի հոկտեմբերի 10-ի ժամը 12:00-ից մարդասիրական նպատակներով կրակի դադարեցմանը ռազմագերիների և պահող այլ անձանց զոհվածների մարմինների փոխանակման համար, ինչպես նաև այդ բոլորը պետք է իրականացվի Կարմիր խաչի միջազգային կոմիտեի միջոցությամբ և վերջինիս չափանիշների համաձայն։ Նախ շնորհակալություն ենք հայտնել Ռուսաստանի Դաշնության իշխանություններին և նախագահ Վլադիմիր Պուտինին այդ առաքելությունը ստանձնելու կապակցությամբ։ Այս համատեքստում նաև կարևոր եմ համարում Միսկի խմբի համանախագահությունը, համանախագահության առումով, որ մնում է և միակ միջազգային օրին ճանաչված ձևաչափն է բանակցությունների և խաղաղորդության համար, և նաև ոգնելով առիթից ուզում շնորհակալություն հայտնենք բոլոր այն միջազգային կառույցներին, երկրներին, որոնք ևս տարբեր ձևաչափերով, տարբեր շրջաններում խաղաղության ու կայունության ասատելու առումով քայլերով ձեռնարկել։ Եվ ուզում եմ նաև ձեզ շնորհակալություն հայտնել լրատվությանը, անկախ լրատվությանը, որի արդյունքում այսօր քաղաքակիրթ աշխարհը տեղյակ է Արցախում տեղի ունեցող իրադարձությունների մասին, Արցախի ժողովրդի նկատմամբ վարվող մարդասիրության կանոնների դուրս և այն կարելի անվանել նաև ցեղասպանություն մի ժողովրդի նկատմամբ, որը ազատ ապրելու, իր երկրում ազատ ապրելու իրավունքի պայքարի սկսել 80 թվականին, իսկ դրա միացել է ոչ դա իրականացնում է ոչ միայն Ադրբեջանը, դրան սատարում է Թուրքիան և միջազգային տերորիզմը։ Եվ մենք այս առումով ակնկալում ենք քաղաքակիրթ աշխարհի աջակցությունը ոչ միայն լուսաբանելով, ոչ միայն կոչերով, հայտարարություններով, այլ նաև առարկայական։ Միջազգային տերորիզմը ներեթափանցում տարածաշրջան արցախյան ազատագրական պայքարի դեմ Ադրբեջանին ստանձնած քաղաքականության հողի տակ, անվան տակ։ Խաստերը շատ-շատ են, և դա ռուսական, Մինսկի խմբի, ամերիկյան, ֆրանսիական տարբեր ձևաչափերով իշխանությունների կամ կառույցների կողմից հաստատվել է և լուսաբանվել է։ Եվ անթաքույց չեն դա անում։ Տարբեր երկրների ընդհանուր Աֆղանստանի կամ Պակիստանի իշխանությանը սատարող թերթերում գրվում է, որ պատրաստում են այցելել Արցախ, և մենք էլ ունենք տարբեր նույնիսկ ասում ապացույցներ, որ այդ հանցախմբերը գտնում են Արցախում կամ պատրաստում են գալ Արցախ։ Ինչ է օգտագործում, ինչ է նշում ցեղասպանություն, ինչ է օգտագործում Ադրբեջանը Արցախի խաղաղ բնակչության դեմ։
Smerch, Bolones, Kasirga, Arterain, Hamakarket, Anotachu, Harvatsain, Sarket, Harar, Banat, Sande. Ienta Karus Vasmiri, cam Zimurakan obiectivii Anvantak, Stepana Kertum, Chika, Mihatvats, Vortegait, Arterain, Arket, și paitel inknel voș mi ancam, mihani ancam. În top, tu și e cherețin, voreve, baraia camuțean, tiruci, mești, mătlum, ori și japatum, voreve, zim voracan, cam vienta carus la scaim, obiect, ca, bai zvoște met, ai ancam nero, ar crea coțvele. Asim că vot la lume, am marcat în arzetele, ar să acum, ընդանում է խաղաղ բնակության բնաջնջման գործընթաց եւ այսքանից հետո ակնկալում են Արցախի կողմից ոչ համապատասխան վերաբերմունք, այսինքն համաձայնվել իրենց կողմից պարտադրված կամ ձևակերպված պահանջների հետ, դա չի լինելու, որ ուզում եմ հայտարել, դա չի լինելու. Արցախ իրականացնում է իր ինքնապաշտպանության իրավունքը, եւ մենք մեր ինքնապաշտպանության իրավունքի շրջանակներում նաեւ Հայաստանի Հանրապետության հայության մասնակցությամբ համիջական այն իրականացնելու է։ Արցախը չի լինելու Ադրբեջանի մաս։ Արցախի ժողովրդի սեփական հողում ապրելու իրավունքը դա միջազգայնորեն հաստատված է, ճանաչված է եւ այստեղ չեմ ուզում երկարացնել, բայց ավելով առիթից ես նշեցի Սփյուռքի եւ Հայաստանի, ուզում եմ հատուկ այս ձևաչափով այս հարթակում շնորհակալություն հայտնել սիրելի այնակիցներ։ Իհարկե հպարտության շատ օրեր եմ ապրել այս ընթացքում, առաջնագծում տեսնելով մեր զինվորների հերոսությունը, բայց ոչ պակաս ապրում եմ նման դրական ապրումներ եմ ունեցել, լսելով ամենուրեք ձեր պահվածքը Հայաստանի Հանրապետությունում, ձեր վերաբերմունքը Արցախից տեղափոխված մեր հայրենակիցների նկատմամբ, դրամահավաքը, որը շարունակում է ամեն օր միջինը $10 միլիոն շրջանակներում, եւ պայքարը, որը սկսված է ամենուրեք բոլոր երկրներում համարյա իշխանությունների տվյալ երկրներին կոչանելով աջակցել Արցախի ժողովրդին, հարգել Արցախի ժողովրդի ինքնորոշման իրավունքը։ Ես հատուկ այստեղից չեմ կարող շնորհակալություն չհայտնել Հայաստանի Հանրապետության իշխանությունների, որոնք ոչ թե այս փուլում արդեն մենք ներդաշնակ իրականացնում ենք, այլ միասին ենք իրականացնում ամբողջ գործընթացը, կառավարման, մարտական եւ այլն։ Հատուկ ուզում եմ կարևորել վարչապետի դերակատարությունը, որ կապի մեջ ենք ոչ թե 1-2 անգամ, այլ եթե կապը լինում ժամը 1 առնվազն, Հայաստանի իշխանությունները տեղեկացված են ամբողջ պրոցեսի առումով, սկսած առաջնագծի եւ ներքաղաքական ժողովրդի, ավելի ճիշտ առօրյայի մասով, ժողովրդի պրոբլեմների առումով, եւ չկա մի խնդիր, որ վարկյանների ընթացքում լուծում չստանա։ Եվ այս համախմբվածությունը, որը կա, պետք է շարունակել, եւ դա է լինելու մեր հաղթանակի գրավական ուժը։ Իհարկե դեռ վերջնական չեմ ուզում ասել Ադրբեջանի պահվածքը, այսինքն ոչ թե Ադրբեջանի իշխանությունները, այլ արդեն ձևավորված կոալիցիայի, ԱԱԲ-կիշների, Թուրքիայի եւ Ադրբեջանի, ինչպիսին է լինելու, ինչքանով են հարգելու Ռուսաստանի միջնորդությունը, ինչքանով են հարգելու միջազգային կառույցների կոչը, հայտարությունները, խորհուրդները եւ գնալ կրակի դադարեցման առաջին հերթին հումանիտար այդ խնդիրների լուծման եւ հետո արդեն բանակցությունների։ Եթե դա չլինի, դա ևս ապացույց է հերթական, որ
այս տարածաշրջանում ոչ թե Ղարաբաղ ադրբեջանական պայքար է, ոչ թե Արցախի ժողովրդի եւ ինչ որ տեղ նաեւ ադրբեջանի ժողովրդի ապագայի խնդիրն է, այլ փաստոված է շատ ավելի ծանր մարդկության վտանգ սպառնող խնդիրն է կամ ծրագրն է։ Իսկ եթե առաջիկա 1-2 օրվա ընթացքում մենք չզգանք ադրբեջանի պատրաստակամությունը խաղաղ ճանապարհով հարցի լուծման, դիմելու եմ առաջին հերթին Հայաստանի իշխանություններին, ճանաչելու Արցախի անկախությունը, միջազգային կառույցներին եւ աշխարհի բոլոր երկրներին։ Իհարկե այստեղ մենք կտեսնենք այն երկրների ցանկը, որոնք հարգում են մարդու իրավունքները, որոնք հարգում են միջազգային իրավունքները, ազգերի ինքնորոշման կամ ընդհանուր առմամբ։ Եվ աշխարհը կտեսնի այն երկրների ցանկը, որոնք աջակցում են տերորիզմին, այն պետությունները, որոնք աջակցում են Ադրբեջանին, աջակցում են միջազգային տերորիզմին, եւ պետք է նրանց ցուցակագրել, եւ այդ երկրների ժողովուրդներն էլ պետք է գիտակցեն իրենց իշխանությունների վարքագիծը, եւ այդ բոլոր իշխանությունները պետք է պատասխան տան մարդկության, իսկ ամենակարևորը Աստծո առաջ։ Իսկ այն, որ բոլոր Աստծո առաջ պատասխան են տալու, դա բոլորս գիտակցում են։ Բայց ամենակարևոր, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել, խոնարհվել այն իմ հայրենակիցների առաջ, որոնք չեն լսում այս մամուլասիսը, որոնք գտնում են առաջնագծում, որոնք ամեն վարկյան հերոսություններ են անում։ Հարյուրավոր, հազարավոր հերոսական դրվագների մասին մենք հնարավորություն ենք ունենալու հետագայում ներկայացնելու, բայց ուզում եմ ասել, ես սպարտ եմ, որ ձեզ նման հայրենակիցներ ունեմ, սիրելի զինվորներ, սիրելի մարտական ընկերներ, հոնարվում եմ, ինչպես ասում են, ձեր բոլորի ցավը տանեմ։ Ես ավարտեմ իմ այս փոքր խոսքը եւ փոխանցենք արդեն ավելի պատասխանին հարցեր։ Ձեր հարցով դուք պատասխանեք։ Այս թվում առավոտյան առումով տվյալներով նշեմ, որ համեմատաբար ավելի հանգիստ է, բայց չգիտենք ինչքանով է այդ հանգիստը լինելու երկարատև, մեր բնակավայրերի վրա հրթիռակոծություն, հրետանակոծություն չի կատարվում, առաջնագծում շատ փոքր, այսպես ասած, մարտական գործողություններ չասեմ, այլ հրաձգություններ կամ կիրառում փոքր արդեն, ոչ թե այդ հրթիռային համակարգեր, այլ սովորական հրետանի և միջիթային փոքր մարդեր չասեմ պայքար, բայց այս փուլով, չգիտեմ ինչպես է զարգանալու օրը, այս փուլում նշեցի 3 այո, մենք բոլորս վկայում ենք, որ հրադադար չի եղել, բայց առավոտյանից կարծես թե կարող է րոպեների ընթացքում փոքր ժողովուրդ, ես չեմ կարող գնահատական տալ։ Ինչ հայկական կողմի արձագանքը գրակի դադարեցման ռեժիմը չպահելու Ադրբեջանի քայլին, և հայկական կողմը մեկ անգամ չէ որ ասել է, որ պատրաստ է առանց նախապայմանների բանակցություն սկսելու, այս տեսակետի եք դուք համաձայն եք, թե կան որոշակի գործոններ, որոնց արտակցության դեպքում նոր միայն պետք է խոսել արդեն բանակցային գործընթաց սկսելու մասին։ Նախ ես նշեցի, որ եթե այս 2 օրվա ընթացքում չկատարվի այն պայմանավորվածությունները, որը ձեռք է բերվել երևի ամենաբարձր մակարդակով, տեսեք, Ռուսաստանի նախագահի միջնորդությամբ արտաքին գործերի նախարարների կողմից կազմված, որը հարգվել է Մինսկի խմբի կողմից, այլ պետությունների կողմից շահագրգիռ և դերակատարություն ունեցող միջազգային ընդհանուր քաղաքական պրոցեսների երկրների կողմից չի պահպանում, սա նշանակում է, որ Ադրբեջանը, բացի
երկարատև ծանր կորուստեր ունենալուց հետո ատեստի բաց զինադադարի կամ հրադադարի պայմանները միայն այդ դեպքում կարող են ընկնել, այսինքն ինքը արդեն իր համար երկրորդական է, կլինի բանակցություն թե չի լինի բանակցություն, եթե ինքը չի հարգում, նորից եմ կրկնում, այն ձևաչափը, որը իրականացվել է եւ այն միջազգային հայտարարությունները մենք արդեն անելիք ունենք, մենք պետք է առաջին հերթի նշեցի, պետք է Հայաստանը ճանաչի Արցախի ինքնորոշման իրավունք, ավելի ճիշտ անկախությունը եւ դիմելու է միջազգային հանրությանը եւ տարբեր երկրների, բոլոր երկրներին ճանաչել Արցախը եւ գնալ պայքարել, կռվել մինչեւ վերջ։ Հիմա մենք խաղաղության կողմնակից ենք, աշխարհում խաղաղություն ամենաշատը ուզում են արցախցիները, բայց նաեւ մենք չենք կարող պարտադիր պայման ընդունել մի երկրի կողմից, որի նպատակն է բնաջնջել Արցախի ժողովուրդը, Արցախի հազարամյա մշակույթը, ընդհանրապես Արցախի պատմությունը։ Ունենալու են, ավելի ճիշտ հայտարարելու են, արդեն մի անգամ ձևակերպել հայրենական պատերազմ և կոչ եմ անելու բոլոր հայերին ոչ միայն նյութական, այն ինչու՞ չէ նաև ֆիզիկական, եթե իհարկե նրանք այդ տրամադրվածությունը ցանկություն ունեն մասնակցելու, ուզում են երկարատև պատերազմ, իրենք են ընտրել այդ ճանապարհը, մենք չենք հրաժարվելու, եթե պարտադրված է այդ պատերազմը։ Եթե ուզում եք ավելի անկեղծ ձևակերպեմ ասեմ, քանի որ Ալիևը հայտարել է, որ իր հերթական հայտարարությունները, որ իբր գրավել են Հադրութը, իսկ զինադադարից առաջ ժամեր առաջ հասկացել է, որ շատ հեռու են Հադրութի սահմաններից, վերջի հարվածը ընտրել է Հադրութ քաղաքը, եւ հաստատ ունեն պատրաստված ստորաբաժանումներ, պատրաստված վարձկաններ եւ այլ երկրների երևի հատուկ ծառայությունների ուժեր, եւ համատեղ մեր ինֆորմացիան այդպիսին է, ձևավորել են մի խումբ, որը դիվերսիոն խումբ ասենք, բայց նպատակը դիվերսիան չի եղել, նպատակը ժամերի ընթացքում, այդ հրադադարը սկսելու այդ ժամերի ընթացքում գրավել Հադրութ քաղաքը, հաջողվել է նրանց այդ խմբերը մտցնել Հադրութ քաղաք եւ Հադրութի մոտակա տարածք, առաջին փուլում իրականացնել ինչ որ դիվերսիոն միջոցառումներ, բայց արդյունքում մեզ հաջողվել է վերաձևավորել, վերաձևակերպել, վերադասավորվել, և այսօր Հադրութ քաղաքի վարչակազմի ղեկավարը գտնում է Հադրութ քաղաքի վարչակազմի շենքում, ռոպեներ առաջ հետը կապել դրդել ու եկել, ինքը մնացած արդեն չփացել հազարից։ Вы могли бы рассказать об обстановке на русском языке пару слов? Потом. Что происходит после брифинга? После брифинга отдельно. Խումբը դիվերսանտների ոչ են չացվել է։ Խնդրում եմ, էլի ասեցի, բավարարվեք այդ հարց պատասխանով, էլի։ Իսկ ուզողի երկու զողի մասին է խոսքը, դու չունեմ այդ տվյալներ։ Ես նշեցի, չէ, մենք պահում ենք կրակի դադարի ռեժիմը, պահել ենք ավելի ճիշտ, եթե հակառակորդը չի պահում, ապա ինչպես ենք պահում։ Храма в городе Шуши, там на месте остались обломки этих авиабомб. Скажите, стоит ли ждать
большой конференции по поводу того, какими боеприпасами и из каких именно носителей, из каких самолетов была осуществлена эта бомбардировка для широкого освещения вовлечения Турции в конфликт в Нагорном Карабахе. Конкретно ракеты «Смерч», «Паланез» и «Касирга» использовали эти ракетные устройства, но не могу сказать конкретно, что использовали во время этой ракетной ракетной обстрелы. I'm from Anga TV. We search about the Anga TV. We search about the drone being used by. Sorry. We search about the drone being used by the Azerbaijani army, and is from booted from Israel. And the agreement is used for defending only, no attacking. Have you lit? The Israeli government knows that this drone is being used to attack the civilians. Ես պատմում եմ, գիտեք, որ արևմտյանցիները օգտագործել են անօթաչ թռչող սարքեր գրոհային, որոնք գնդվել են Իսրայելի մոտից, այն պայմանով, որ օգտագործվել են միայն պաշտպանական նպատակներով. Ձեր կարծիքով Իսրայելի կառավարությունը տեղյակ է նրա մասին և ինչպիսի ռեակցիա է տալու, որ նրանք օգտագործել են դա գրոհելու նպատակով? Գիտեք, ապրիլյան պատերազմի ժամանակ ոչ միայն Իսրայելի իշխանությունը տեղյակ էր, որ օգտագործում են ոչ թե պաշտպանության, այլ հարձակողական, այլ Իսրայելից եկած մասնագետներն էին այն ժամանակ օգտագործում. Դրա համար Իսրայելի իշխանությունը, եթե ասել տեղյակ չենք, դա հերթական ծաղրանքն է մարդկության վրա. Իհարկե տեղյակ են և շարունակում են այսօր մատակարարել. Եվ այս ցեղասպանության համար պատասխան է տալիս նաև Իսրայելի իշխանությունը, որը կրել է ցեղասպան, որը ապրել է ցեղասպանություն, աշխարհում փողն է տիրում, և Իսրայելի ղեկավարության կողմից իրականացվող այդ քայլերը հերթական ապացույցն են, որ փողի համար ոտնահարում են ոչ միայն մարդկային արժեքները, այլ Աստծո կողմից պարտադրված արժեքները. Տեղյակ են ոչ միայն Իսրայելի իշխանությունը, այլ տեղյակ են բոլոր իշխանությունները, և շարունակում են մատակարարել Ադրբեջանին։ Զինադադարի, ավելի ճիշտ այսօրվա պայմանավորվածության համաձայն պետք է ընդհանար, և Կարմիր Խաչի նշել եմ այդ միջոցությամբ կանոնների համապատասխան, այսօր պետք է արդեն ստեղ, սա հերթական Ադրբեջանի իշխանությունների վերաբերմունքն է սեփական ժողովրդի նկատմամբ, իր հայրենակիցների, իր ազգի, իր ժողովրդի ներկայացուցիչների, դիակների փոխանակման առումով, որ գտնում են առաջնագծումից օրերի ընթացքում ինքը մեծ աղետ է դառնալու. Դուք պատկերացրեք, հարյուրավոր դիակներ թողած առաջնագծում անտարբեր է այդ իշխանությունը, անտարբեր է ոչ միայն ժողովրդի կյանքը, այլ անտարբեր է իր դիակների, իր զոհվածների, իր չակերտավոր հերոսների, որոնք գնացել են իր հրամանով ինչ որ առաջադրանք կատարել, անտարբեր են, այո, այդպիսի իշխանությունը։ Իգոր Ժդանով, Russia Today. Вы не могли, вчера буквально вы сказали, что обмен пленными будет производиться только при участии и при присутствии членов организации Международного Красного Креста. Скажите, пожалуйста, есть ли уже какие-то подобные планы и есть ли какие-то подтверждения? Пока нет. Пока идет военные действия, не может быть. Спасибо. Александр Черных, Коммерсант. Азербайджанские СМИ сообщали, что этой ночью в нарушение перемирия якобы был обстрелян город Генджи. Что-то вы можете прокомментировать об этом? Нет. Уже ночь была еще на колесу Найтлер. Вот в Дуке Капаум, Миджазгаин Ануицана, Евнай Усотер, Каруснерию, Етернери, Рекаварнери, Айништерионе на Марцахом. Из Карцахом, Терионе на Марцахом, Аминамец вот он Дукцуна. Арцахи, նշեցի արցախյան խնդրի շրջանակներում փորձում են միջազգային տերորիզմի
նոր հարթակ ձևավորել։ Սա պետք է գիտակցեն բոլորը եւ ձերոցությամբ։ Շնորհակալություն։